Պահքին հետևողները Մեծ Պահքի շրջանում օգտագործում են բացառապես բուսական ծագում ունեցող սննդամթերք, հրաժարվում են ոչ միայն որոշակի կերակուրներից, այլև մոլի սովորություններից, շատախոսությունից, ստախոսությունից, հայհոյանքից և այլ մեղքերից։ Եթե պահքը չիմանալով խախտել ենք սնունդով կամ արարքով, դա չի նշանակում, որ պետք է հուսահատվել ու դադարեցնել այն։ Հարկավոր է անկեղծորեն զղջալ և շարունակել պահեցողությունն ավելի զգոն։ Երբ որ մարդը քիչ է սնվում և ոչ պարարտ կերակուրներով, բուսական կերակուրներով, ինչպես մեր հայրերն են խորհուրդ տալիս, ապա մարմինը զերծ է մնում մեղքերից և հոգին ավելի ազատ է, ավելի հանգիստ է և մեղքերից հեռու է։ Սկզբի մի քանի օրն է դժվար, որ մարմինը սովորում է այդ դժվարություններին, բայց հետո արդեն շատ հեշտանում է և ավելի մարդ հեշտությամբ է պահքը պահում և կարողանում է իրոք մարդ ինքը իր վրա, իր կաշվի վրա զգում է, թե ինչքան է իր հոգին թեթևացել, ազատվել սխալներից, ազատվել մեղքերից։ Մեծ Պահքի ժամանակ խրախուսվում է առաջին հերթին և ամենակարևորը՝ հարատև աղոթք ու սուրբ գրքի ընթերցանություն։ Զուգահեռ պետք է նշել նաև զղջումն ու ապաշխարությունը, որոնք պահեցողությունից անբաժան պետք է լինեն։ Կարեկցանք, խնամք, նյութական և հոգևոր օժանդակություն ցուցաբերել նրանց, ովքեր ունեն դրա կարիքը։ Եկեղեցու ներկայացուցիչները դա են համարում պահքի խորհուրդը։ Պահքի միջոցով ենք մենք փրկության ճանապարհը անցնում։ Առանց պահեցողության, առանց ինքնամաքրման չկա փրկություն։ Մարդու փրկագործության համար հենց Հիսուս, երբ որ եկավ աշխարհ, ինքն էլ երբ որ հասավ չափահաս տարիքի, ինքն էլ այդ մկրտությունից հետո մտավ պահքի մեջ, ծոմապահության մեջ, որպեսզի այդ ճանապարհը ցույց տա մեզ, և մենք էլ պարտավոր ենք այդ նույն ճանապարհով գնալ։ Մեծ Պահքի ընթացքում սովորաբար պսակադրություն չի կատարվում, սակայն հաշվի առնելու մարդկանց անտեղյակությունը և այն, որ շատերն առանց իմանալու նախապատրաստվում են պսակադրությանն ու հնարավոր չի տեղափոխել պսակի օրը, եկեղեցին ընդառաջում է և կատարում է պսակը, նախընտրելով օրհնել զույգերին և բացառել առանց օրհնության ընտանիք կազմելու հանգամանքը։ Եթե մարդ իրոք հավատքի ճանապարհին է, քրիստոնյա է իրեն համարում, պետք է նախ ինքն էլ մտնի այդ պահեցողության շրջան, և ամեն անգամ փորձի ինչ-որ թերությունից, ինչ-որ սխալներից ազատվել։ Ամեն տարի, եթե մենք փորձենք ամեն մեկս մեր ճանապարհի վրա ինչ-որ թերությունից ազատվել, ինչ-որ սխալից ազատվել, մաքրվել, ամեն տարի մի փոքր-փոքր մաքրվելով մենք կհասնենք կատարելության, կարծում եմ։ Մեծ Պահքի շրջանը տևում է 48 օր, հաջորդում է բարեկենդանին, նախորդում Սուրբ Զատկին, ապրիլի 4-ին Հայ Առաքելական Եկեղեցին կնշի Հարության տոնը։ Գենադի Երեմյան, Մերուժան Հայրապետյան, օր։